Բա նոր Նորքի պատասխանատու ինժեներները ուր էին, որ առանց բիտում ասֆալտ էին լցնում, պարոն Սևոյան։ Պարոն քաղաքապետ, իրանք տեղում են, ուղղակի երկու տեղով ենք անցկացրել այդ օրը, Թոթովենցի եւ Հովհաննիսյան փողոցի վրա։ Այդ պահին լցրել են ընդհանուր կամացից դատարկել են, որ ասենք տեղափոխեն, այդ նկարահանումը հենց այդ պահին է տեղի ունեցել։ Այդ տվյալ տեղը բիտումով ասֆալտը արված եւ բերված է պատշաճ կարգի։ Այդտեղ բիտումով ասֆալտ արված։ Այդ նույն տեղում բիտումով ասֆալտ արված նկարները կան։ Բա ինչի չէին արել բիտում մինչև ասֆալտը լցնել։ Այդ հատվածում իրանք Թոթովենցի ընդհանուր ծավալը մեծ էին վերցրել շինարարները։ Վերևից, ասենք, թափելով գալիս էին դրա համար։ Չէ, հասել են այդ հատվածը, նկարահանում տեղի ունեցել։ Ինձ թվում է նկարահանումը տեղի չի ունեցել, տեղի է ունեցել անվերահսկելի հայկական հին շինարարական մեթոդներով աշխատանք եւ Բալահովիտ 1 ընկերությունը Բալահովիտ 1 Բալահովիտ 1 ընկերությունը թող մի հատ իրան կարգի բերի։ Որովհետև չէ, պարոն Սևոյան, հրավիրել պետք չի, պետք է մարդ դնել հետները, որովհետև երբ որ չկա վերահսկողություն, պարզվում է աշխատանքը ով ոնց կարա ինչ որ մի բան պակաս անելու է անպայմանորեն, ու դա վերաբերում է բոլոր վարչական շրջաններին։ Հիմա ասենք շին բարեկարգումը նույնիսկ գիշերով են իրենց աշխատակիցները կողքները կանգնած։ Ասենք օրը ցերեկով էլ ինչա նշանակում, ասենք մի մարդ չունեք, գնա կողքները կանգնի, տենա ինչ են անում։ Կամ լավ, ասենք որ դառնա, էլի, ասենք բիտումի վրա 2 կոպեկ ավել փող, այդ ասենք վաղը չեն ունենա այլևս պատվեր, իրանք գիտակցում են դա։